ժողովուրդ ջան, սիրտս յասաման ա ուզում։ Ուզում եմ յասաման ուտեմ։ Լուրջ։ Ինձ յասաման նվիրեք, ես պետք է ուտեմ։ Поддержку этой учительницы։ Յանեմ ինչ ասում ա, յասաման ա կերել։ Ես էլ եմ ուզում, սիրտս յասաման ա։ Ուտելու եմ։ Ու միջակի ձեզ ասեմ, ինձ խորհուրդ են տվել, որ կլուբնիկայի այդ պոչը չէ, բայց լիստիկներում օգտակար են։ Դրանից ես ուտում եմ։ Լուրջ, կլուբնիկա ուտելուց լիստիկներն էլ հետ եմ ուտում։ Ու եթե յասամանն էլ ա полезный, էդ էլ եմ ուտելու։ Մեկը ինձ նվիրեք յասաման, ռուսերեն սիրելի։ Ես ուտելու եմ յասամանը։ Ու դասից էլ փախել ենք, ու մենք ունենք դասատուներ, շատ լավ դասատուներ, շատ ում հետ մոտիկ էինք, որ երբեմն ուզում ենք փախնենք դասից, թողում ենք։ Այ հենց այտենց ասում ենք, փախեք, ոչ մեկ չի իմանա։ Փախել ենք, ոչ մեկ չի իմացել։ Ու երբեք չեմ պատկերացրել, որ երեխեն կարող է դրա մասին բամբասի որպես վատը։ Լավ էլ ուրախացել եք, չէ՞, երեխեք ջան, որ դասից փախել էիք, որ ձեզ թույլ են տվել, հետո ինչ։ Մեզ էլ են թույլ տվել։ Ու դա դեռ սովետի ժամանակ, դաժե սովետի ժամանակ մեզ թույլ են տվել փախնեինք։ Շատ լավ դասատուներ, շատ։ Մի անգամ, երկու անգամ, երբեմն, բայց ոչ թե իհարկե մենք հետո կանգնել ենք աշխարհին պատմել ենք։ Ես էլ եմ դասավանդել ու իմ մոտ տենց դեպք չի եղել, բայց պատկերացնում եմ հանկարծ ես էլ անեի ու պետք է տենց բամբասեի, չէ, իմ երեխեքը շատ լավն էին, իմ երեխեքը չէին բամբասի։ Ես դասին պարել եմ, ժողովուրդ, ես անգլերենի դասին թողել եմ դասս, վեր եմ կացել պարել եմ։ Դասատու լինելով, մուզիկա էր շատ հիանալի, չդիմացա, թողեցի գրքերը, ամեն ինչ ու սկսեցի պարել։ Ու երեխեքը հիացած ինձ էին նայում։ Ու լիքը լավ բաներ են ասել իմ մասին միշտ։ Ու հիմա պատկերացնում եմ, փաստորեն, կարող է դրա համար ինձ գործից հանեին, հակառակը, наоборот։ Հետո ինչ, պարել ենք, կարամ յասաման ուտեմ, հանգիստ կարամ ուտեմ։ Եթե օգտակար է, հələ ես ձեզ սովորացնում եմ։ Կերեք կլուբնիկայի լիստիկները, որտեղ ինքը полезный է։ Բա, ու յասաման էլ ես ուտելու եմ։ Ամոթ երեխեքի, որ չնչին բանը։